Հանձնաժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, համառոտ կներկայացնեմ Երևան քաղաքի 2024 թվականի բյուջեի կատարման տարեկան զեկույցը։ Երևան քաղաքի 2024 թվականի բյուջեի փաստացի եկամուտները կազմել են 116 միլիարդ 715 միլիոն դրամ կամ 103.1% փաստացի կատարողականը բյուջեի պլանավորման նկատմամբ, որից սեփական եկամուտները կատարվել են 113.1%-ով, այսինքն Երևանի քաղաքապետարանը իր սեփական եկամուտները 13.1%-ով ավել է հավաքագրել, կազմելով 71 միլիարդ 199 միլիոն դրամ։ Միաժամանակ նշեմ, որ սեփական եկամուտների փաստացի հավաքագրումն արվել է ավել է 2023 թվականի փաստացի ցուցանիշից 21 միլիարդ 100 միլիոն դրամով։ Պետական բյուջեից տրամադրվող նպատակային հատկացումները, սուբվենցիաները կազմել են 955 միլիոն դրամ, պետության կողմից տեղական ինքնակառավարման մարմիններին պատվիրակված լիազորությունների իրականացման ծախսերի ֆինանսավորման համար պետական բյուջեից ստացվող միջոցները նախատեսված 34 միլիարդի փոխարեն փաստացի մուտքագրվել է 30 միլիարդ, իսկ ֆինանսական համահարթեցման սկզբունքով տրվող դոտացիան և Երևանի քաղաքապետարանի սեփական լիազորությունների իրականացման համար տրամադրվող դոտացիան նախատեսվել և մուտքագրվել է համապատասխանաբար 8.4 և 4.8 միլիարդ դրամ։ Եվ ուզում եմ ասել, որ տարեկան տենդենցը պետական այս տեսակ աջակցությունների գնալով նվազում է և Երևանի քաղաքապետարանը իր սեփական եկամուտներն է ավելացնում։